Barev sireli haer. Ինչպես արդեն ասացին, ես 44-օրյա պատերազմում նահատակված Հայկ Մելիքյանի մայրն եմ։ Գիտեք, ամեն առիթով ուզում եմ տալ երեխայիս անունը, քանի որ ուզում եմ, որ այդ երեխաս հիշվի եւ ապրի։ Տեսեք, 44-օրյա պատերազմից հետո անցել է ուղիղ 2 տարի։ Ինձ համար եւ ինձ նմանների համար այս 2 տարի եղել է ահռելի ցավի, տարապանքի, սպասման, կարոտի, ահռելի դար։ Գիտեք, որ Ադրբեջանը մինչ օրս չի վերադարձել մեր երեխաների, այդ թվում եւ նաեւ իմ տղայի մասունքները։ Գիտեք, ես գրեթե ամեն օր վերհիշում եմ 44-օրյա պատերազմի յուրաքանչյուր օրը եւ համոզվում եմ մեկ անգամ եւս, որ դա Նիկոլի եւ նրա տերերի կողմից շատ լավ ծրագրավորված պետական դավաճանության մի ստարտափելի սցենար է։ Այո, այո։ Հասկանում եմ նաեւ, որ եթե չլիներ 18-ի այսպես կոչված թավշյա հեղափոխությունը եւ դրա արդյունքում մեր իշխանության բռնազավթումը, ապա այսօր մեր երեխաները կլինեին մեր կողքին, Արցախը եւ Հայաստանը կլինեին անվտանգ։ Բայց ավաղ, մենք հերթական անգամ չցուցաբերեցին քաղաքական հասունություն եւ ինչ որ կարճաժամկետ շահի համար հավատացինք այս տահակներին, այս թրքածին լեշակերներին։ Այո։ Գիտեք, ես ամեն օր մտածում եմ եւ հասկանում, որ ինձ այլևս երբեք մամ չեն ասելու։ Ինձ այլևս երբեք տատել չեն ասելու, քանի որ երեխան զոհվեց դեռ 20-ը չբոլորած, առանց ծերունդ տալու, եւ քանի այդպիսի հազարները պարկեցին Արցախի Սուրբ Հողում, որ մենք ունենանք Արցախ, ունենանք Հայաստան, ունենանք արժանապատվություն, վերջապես պահենք ու պահպանենք այն, ինչի համար տասնյակ տարիներով տվել ենք Արյուն եւ Քրտին։ Գիտեք, անցյալ օրը լսում էի Մերուժան Տեր-Գուլամյանի հարցազրույցը եւ նա մի շատ կարեւոր բան ասաց։ Երբ 5000 տղա է զոհվում, որոնք դեռ ծերուն չեն տվել, բայց պիտի տային, ապա աստվածային ներդաշնակությունը խախտվում է։ Խախտվում է մեզանից յուրաքանչյուրի ներդաշնակությունը, խախտում է հողի, երկրի, ժողովրդի ներդաշնակությունը։ Եվ գիտեք, ցավոք այս սրիկաները որևէ կերպարի չեն տալիս, որ մենք վեր գտնենք մեր ներդաշնակությունը, քանի որ նրանք ամեն օր մեր գլխին բերում են նոր արհավիճներ։ Դրա վառապացույցը 20 թվականի սեպտեմբերի 13-ին հրահրված պատերազմն էր, որի արդյունքում մենք ընդամենը 2 օրում ունեցանք 300-ից ավելի զոհեր, նոր անհետ կորածներ, նոր ընտանիքներ դժբախտացան, մարեց նրանց լույսը, եւ հիմա նրանք մեր վիճակում են, հիմա իրենք են փնտրում իրենց երեխաներին։ Գիտեք, ես շատ հաճախ ունենում եմ հուսահատության, շատ վատ պահեր, հատկապես երբ որ տեսնում եմ, որ ազգիս մեծամասնությունը անտարբեր է, եւ այդ պահերին ինձ հարց եմ տալիս. Ինչի համար ես պայքարում, դու այլևս երեխա չունես, դու այլևս ապագա չունես, այլևս երազանք չունես, ոչինչ չունես, ամեն բան տվել ես, դու էլ հանգիստ նստիր, թող իրենք մտածեն։ Բայց հաջորդ պահին Արցախի հողը գոռում է, այն հողը, որտեղ դեռ հանգչում են մեր երեխաների մասունքները, այդ թվում եւ իմ երեխայի, այն հողը, որի ամեն մի սանտիմետրը ներկված է արյան, եւ մենք չենք կարող այդ հողը նվիրել թշնամուն։ Գիտեք, շատ-շատերը չգիտեն ինչպես, բայց հավատում են Նիկոլի ասած թուրքի հետ բարեկամության դարաշրջանին։ Ուզում եմ հարցնել, որևէ թելամիտ մարդ կարող է դրան հավատալ։ Մենք բոլորս անգամ վերջին օրերին, այդ վերջին պատերազմական գործողություններից հետո տեսանք մեր մասնակված երեխաներին, տեսանք մեր կին զինվորների պղծված մարմինները, տեսանք մեր երևարված տղաների գնդակահարության դրվագները։ Որևէ մեկը դեռ հավատում է Թուրքիի հետ բարեկամությանը։ Կամ ինչպես կարող է մի ժողովուրդ հավատալ Թուրքիի հետ բարեկամությանը, երբ եղել է 15 թվականի եղել, երբ Թուրքը մինչ օրս չի ճանաչել ցեղասպանությունը։ Գիտեք, Թուրքը դա
ազգերի համաշխարհային դահիճն է, արևմուտքի կացինը, բայց նա հատկապես մեր հակատեսակն է, նա ստեղծվել է միայն մեկ առաքելությամբ, մեզ ոչնչացնելու առաքելությամբ, և նա ցանկանում է ավարտին հասնել այն, ինչ չկարողացավ ավարտել 1915-ին. Հետևաբար, Թուրքի հետ բարեկամության հավատացողներ, դուք կամ հայ չեք ներողություն, կամ աներ ունակ եք, և տարակում եք հիշողության տորստով. Այսօր մենք ամենօր տեսնում ենք, ինչպես գերտերությունների պատվիրակությունները, մեկը մյուսի հետևից այցելում են Երևան, տալիս են բազմաթիվ խոստումներ, խոսում են այն մասին, որ իրենք կողմ են մեր տարածքային ամբողջականությանը, բայց ինչպես միշտ, հայտարարություններից այն կողմ գործը չի հասնում. Ես ուզում եմ հիշեցնել ժողովուրդին, որ հենց այդ կենտրոններն են թվացել այս արհավիրք այս ծրագիրը, նրանք են սատարում Փաշինյանին, և նրանք անում են ամեն բան, որպես իրենց արյունով գործարքը հասցնեն իրավարտին, և վերջապես դարերի վեր մեզ տրված դրախտավայրի համար, այսպես ասած պայքարելուց հետո, ուզում են այն զավթել. Մենք ունենք միայն մեկ ճանապարհ, պայքար, պայքար համախմբում, պետք է վերջ դնենք պարակտվածությանը, պետք է հավատանք մեր ուժերին, հավատացեք, ով չի պայքարում, նրանից հրաժարվում է անգամ Աստված, Աստված չի ներում ինքնասպաններին, դա մեծագույն մեղք է, իսկ մենք այսօր շատ նման ենք ինքնասպանության գնացող ազգի, որը չգիտես ինչու իրեն դրել է ինչ-որ մի անհասկանալի փաղողի մեջ, և որևէ կերպ չի ուզում որևէ քայլ անի, որպեսզի դուրս գա այս վիճակից. Բայց ես հավատում եմ իմ ազգին, ես հավատում եմ մեր ներքին մղմանը, մեր արյան կանչին, ես գիտեմ, որ մենք բազմաթիվ անգամներ ունեցել ենք այսպիսի դժվարին պահեր, և դուրս ենք եկել. Եվ գիտեք, մեզ նորից շատ ենք ասել, որ ժամանակ չունենք, բայց մեզ նորից բաց է թողնվել մի կարճ ժամանակ, որպիսի մենք ուշքի գանք, որպիսի մենք շտկենք մեր մեջքը, որպիսի մենք վերագտնենք մեր ներդաշնակությունը, չնայած նրան, որ այս սրիկաները ամեն բան անում են, որ մենք ամեն օր մնանք հուսահատության և ցավի մեջ, մենք գիտենք նրանք ինչ են անում, հիբրիդային պատերազմ, ամեն օր նոր արհավիր, սուրմալու, պատերազմ, զոհեր, և այլն, և այլն. Եվ դրա արդյունքում շարունակական հարվածներ իջացնելով մեր մարմնին, մեր գլխին, նրանք ամբողջ ժողովրդին պահում են թմրած վիճակում. Սրանք այս սրիկաները մեր ազգի մարմնի վրա բացրել մի ահռելի վերք, և անում են ամեն բան, որ մենք արնակամ լինենք, բայց մենք չպետք է թույլ տանք, ժողովուրդ, մենք պետք է ապացուցենք, որ մենք ազգ ենք, մենք նախիր չենք. Եվ այս դրախտավայրը, իրական դրախտավայրը, մեզ հենց ենպես չի տրվել։ Եվ ուզում եմ գիտեք խոսքս ավարտել մեծ ընկարեգին Նժդեհի խոսքով, նա, ով գաղափարով, հոգով և սրտով հայ է, նա երբեք չի կարող հանդուրժել այլասեր դավաճան իշխանությանը, ուրեմն եկեք ապացուցենք, որ հայ ենք, և եկեք տեր կանգնենք մեր հողին, նա մեր կարիքն ունի, եթե չլինի Արցախ, չի լինի նաև Հայաստան, չի լինի նաև Սյունիք, ամեն բան կվերջանա, եկեք գնահատենք այն ինչ ունենք, այլ ոչ թե կորցնելուց հետո նորից լանք ու ողբանք ու ափսոսանք, հետո ուշ կլինի, այնպես որ պայքար ժողովուրդ, պայքար, մինչև վերջ, շնորհակալություն։